Նոյեմբերի 10-ի 11-ի գիշերը Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Ադրբեջանի զինված ուժերը կիրառել են նաև ականանետ, տեղեկացնում են պաշտպանության նախարարությունից։ Հայկական կողմը կորուստներ չունի, ժամը 9-ի դրությամբ իրադրությունը առաջնագծում հարաբերականորեն կայուն է։ Հայաստանի զավթված տարածքի մակերեսը ճշգրտվում է, այս մասին ֆակտորը միգրավոր հարցմանի պատասխան տեղեկացնում են պաշտպանության նախարարությունից։ Խնդրել էինք նաև թվով նշել, թե հակառակորդը սեպտեմբերյան երկորիա ռազմական գործողությունների ժամանակ քանի մարտական հենակետ է գրավել։ Գերատեսչությունն այս մասով պատասխան չի տվել, այն որակելով պետական գաղտնիք։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունը այն մասին, թե իբր պաշտպանության բանակի ստորաբաժանումները նոյեմբերի 10-ի լույս 11-ի գիշերը կրակել են Արցախի Հանրապետության Մարտունու շրջանի օկուպացված տարածքներում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ հերթական ապատեղեկատվությունն է։ Գրեթե ամենօրյա ռեժիմով ադրբեջանական մամուլը տեղեկություններ է տարածում, որ հայկական կողմը որևէ ուղղությամբ կրակոցներ է արձակել։ Նիկոլ Փաշինյանը այսօր ժամը 20-ին ուղիղ եթերում կպատասխանի հանրային հեռուստաընկերության հարցերին, այս մասին վարչապետը տեղեկացրել է Facebook-յան գրառմամբ։ Հիշեցնենք, որ Փաշինյանի վերջին հարցազրույցը դարձյալ եղել էր հանրային հեռուստաընկերության եթերում այս տարվա սեպտեմբերի 30-ին։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության նախկին պաշտոնատար անձանց օժանդակությամբ տարեցների բնակության համար խնամքի տներ ձեռք բերելու ծրագրի շրջանակում ընկերության տնօրենը հափշտակել է մոտ 17 միլիոն դրամ։ Պաշտոնեական դիրքի չարաշահման և պաշտոնեական կեղծիք կատարելու դեպքերի արդիվ քննվող քրեական վարույթի շրջանակում Lexap սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության տնօրեն ՊԹ-ի նկատմամբ հարուցվել է քրեական հետապնդում։ Մասնավորապես գտնված տները ըստ ՊԹ-ի եղել են պիտանի բնակության համար, սակայն պարզվել է չեն համապատասխանել նախարարության ներկայացրած բնութագրին։ Բրյուսել աշխատանքային այցի ընթացքում մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանը հանդիպել է Բելգիայի ֆրանսիախոս և հոլանդախոս դաշնային օմբուդսմաններին, տեղեկացնում են մի պաշտպանակազմից։ Հանդիպման ընթացքում Քրիստինե Գրիգորյանը ներկայացրել է պաշտպանի հաստատության մանդատը, լիազորություններն ու գործունեության առաջնահերթ ուղղությունները։ Հանդիպման ավարտին կողմերը պայմանավորվել են շարունակել համագործակցությունը երկու հաստատությունների միջև։ Յուրաքանչյուր աշխատող ունի ամենամյա արձակուրդի իրավունք հանգստանալու և աշխատունակությունը վերականգնելու համար։ Այդ ընթացքում պահպանվում է նրա աշխատատեղը և վճարվում է միջին աշխատավարձը։ Յուրաքանչյուր աշխատանքային տարվա համար ամենամյա արձակուրդը տրամադրվում է տվյալ աշխատանքային տարում։ Արձակուրդը կողմերի համաձայնությամբ կարող է տրամադրվել նաև մասերով։ Ամենամյա արձակուրդի համար գործատուն աշխատողին վճարում է միջին աշխատավարձ, աշխատողի միջին օրական աշխատավարձը բազմապատկած տրամադրվող արձակուրդի օրերի թվով։ Ընդ որում, վճարումը կատարվում է արձակուրդը սկսելուց 3 օր առաջ։ Եթե դա հնարավոր չէ գործատուից անկախ պատճառներով, ապա արձակուրդը սկսելուց հետո 3 աշխատանքային օրվա ընթացքում։ Ամենամյա նվազագույն արձակուրդի տևողությունը հնգորյա աշխատանքային շաբաթվա դեպքում 20 աշխատանքային օր է, իսկ 6-օրյա աշխատանքային շաբաթվա դեպքում 24 աշխատանքային օր։ Ոչ լրիվ աշխատաժամանակի պայմաններով աշխատողների ամենամյա արձակուրդը չի կրճատվում։ Կոլեկտիվ կամ աշխատանքային պայմանագրով կամ գործատուի իրավական ակտով կարող են սահմանվել ավելի երկար տևողությամբ արձակուրդներ, բացառությամբ պետական և համայնքային բյուջեից ֆինանսավորվող կազմակերպությունների Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի։ Գիտեք արդյոք, որ եթե աշխատավարձը սահմանված ժամկետում չի վճարվում աշխատողից անկախ պատճառներով, ապա արձակուրդը երկարաձգվում է այնքան օրով, որքան օրով երկարաձգվել է աշխատավարձի վճարումը, և երկարաձգված ժամանակի համար վճարումը կատարվում է այնպես, ինչպես ամենամյա արձակուրդի համար։